Հրավերը եղել է մեկ ամիս առաջ, մինչև դեպքերը։ Իսկ դեպքերից հետո որևէ ձևով չեք ասել, Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Կապ չունենք որևէ։ Չէ, որ հրավերն այլևս չի գործում կամ ուժի մեջ չի դա նկատում են։ Ով հարցրել է, պատասխանել եմ։ Իրենց։ Ներողություն, ներողություն, ներողություն։ Իրենք իմ ավագ եղբայրներն են, ես իրավունք չունեմ որևէ գնահատական տալու։ Իսկ ինչ մնում է հրավերին, արդեն ասացի, դա եղել է մեկ ամիս առաջ, ուրիշ առիթով, ուրիշ ձևաչափով, մինչև դեպքերը։ Ձևաչափով եւ ինչ առիթով։ Ներողություն, ներողություն։ Ձեզ վրա որևէ ճնշում կա իշխանությունների կողմից։ Իհարկե ոչ։ Իսկ իշխանությունները ձեր դիմաց որևէ կոմպրոմատ դրել են, որ դուք այդուհանդերձ Որևէ խնդիր չունեմ, ես ազատ եմ, որևէ կոմպրոմատ չկա։